Պարոն վարչապետ, ես այս խոսակցությանը կարող եմ ավելացնել նաև, որ հայկական գյուղատնտեսական ապրանքների ընդհանուր առմամբ, բայց մասնավորապես մրգերի, բանջարեղենի, հատապտուղների և նաև ծաղիկների համար այս նոր շուկաների փնտրտուքը իսկապես մեծ հետաքրքրություն է առաջացրել բազմաթիվ տեղերում։ Կարող եմ Եվրոպական Միության շուկան նշել, կարող եմ Կենտրոնական Ասիան նշել և արաբական երկրներ, ասենք օրինակ Իրաքը և նաև անմիջական հարևանները, Թուրքիան օրինակ նաև իր ողջ այդ բաներով, գործող սահմանափակումներով հանդերձ, որոշ դեպքերում, ինչպես պարոն Պապոյանը նշեց, արդեն այսպես փորձնական և գուցե նաև բանի հետագայի պոտենցիալով առաքումներ արվում են, արտահանում արվում է, որոշ դեպքերում առաջիկա օրերին, շաբաթներին կտեսնենք։ Չեմ կարող թաքցնել և իմաստ էլ չունի առանձին ուղղություններով, քանի որ նոր են այդ շուկաները և կոնտակտները, լոգիստիկ խնդիրներ են առաջանում, բայց այդ ամբողջը նայում ենք, կառավարում ենք, փորձում ենք օգնել նաև բիզնեսներին և բիզնեսներին բիզնեսների հետ ծանոթացնել։ Ես էլ եմ կարծում, որ այս բանով, մարտահրավերով հանդերձ, որը կարծես թե լուրջ ճգնաժամի չվերածվեց, արդեն թվերն էլ են այդ մասին վկայում, մեր համար շատ մեծ հնարավորություններ ստեղծեցին և մեծ հաշվով տեղի է ունենում այն, ինչ որ մենք երկար ժամանակ խոսում էինք և պլանավորում էինք, դա բազմազանեցումն է հայկական արտադրանքի, ուրեմն այդ արտահանման, սպառման շուկաների, և ես ուզում եմ ուղղակի փոքր լավատեսություն հաղորդել այս պրոցեսին։ Կարծում եմ, որ լոգիստիկ, անծանոթության պայմանավորված զանազան խոչընդոտները արագ հաղթահարվելու են և մենք ունենալու ենք ավելի լավ արդյունք, քան նախկինում կար։